Առողջությունը ամենաթանկ ժառանգությունն է մարդու, ուստի պետք է խնայողաբար պահպանենք այն։ Ողջույն եթերում կյանքի համն է, առողջ ապրելակերպի ձեր չափաբաժինը։ Դիտենք, թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում։ Բժշկական ամենօրյա խորհուրդներ ու մասնագիտական քննարկումներ, վիսկի, ըմպելիք, որից կառաջարկվեն բուժիչ միջոցներ ու կբացահայտվի վիսկի օգտակարությունն ու վնասները, մարմնամարզական վարժանքներ, որ ուժ են հաղորդում, դիետա, որը պետք է կատարել ցուրտ օրերին ու վիտամինների քանակ ստանալ, ինչու ենք պետք է վարսակի շիլայով սնվենք, ինչ պետք է իմանալ և անել, որպեսզի այն առավել օգտակար դառնա, այս և այլ մանրամասների տեղեկացեք մեր եթերում։ Բժշկական խորհուրդներ, հարցերի պատասխաններ, ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ, քիչ անց մեր եթերում կհայտնվեն հենց ձեր հարցերը, իսկ մեր բժիշկները կպատասխանեն դրանց։ Դիտենք, թե ինչ է հուզում այսօրվա հեռուստադիտողին։ Լսել եմ, որ գաստրիտն ու խոցը վարակիչ են, միթե դա այդպես է, Սամվել Սամսոնյան։ Եթե ցանկանում եք իմանալ, գաստրիտը և խոցը վարակիչ են, կարող ենք պատասխանել, այո, վարակիչ են, քանի որ նրա պատճառը հանդիսանում է հելիկոբակտեր ինֆեկցիան։ Հելիկոբակտերը հանդիսանում է պաթոգեն միկրոբ, որը օրգանիզմում առաջացնում է այդ խնդիրները, այսինքն այն հանդիսանում է գաստրիտի և խոցի առաջացման պատճառը։ Բացի այդ, հելիկոբակտերը նաև ստամոքսի ուռուցքի, այսինքն ռակի ախտածնության մեջ 80-90% դեպքերում դեր է տրվում է հելիկոբակտեր պիլորին։ Հելիկոբակտերը հայտնաբերվել է 1983 թվականին Բարի Մարշալի և Ռոբին Օուրենի կողմից։ Նրանք հանդիսանում են ավստրիացի միկրոբիոլոգներ, որոնք ապացուցեցին, որ խոցի և գաստրիտի առաջացման պատճառը ոչ թե սնունդն է, նյարդային վիճակն է, ստրեսներն են, այլ դրա պատճառը հանդիսանում է հարուցիչը, այսինքն հանդիսանում է ինֆեկցիա։ Դրա համար լաբորատոր պայմաններում նրանք աճեցրեցին այդ հարուցիչը և Բարի Մարշալը ինքը խմեց այդ հարուցիչները, որի մոտ որոշ ժամանակ անց առաջացավ գաստրիտի երևույթ։ Եվ նա, որպեսզի կարողանա բուժել իր գաստրիտը, օգտագործեց անտիբիոտիկներ և իր բուժման ընթացքում, 10-14 օրվա ընթացքում նրա գաստրիտը վերացավ։ Եվ սա համարվեց հեղափոխություն բժշկության մեջ, քանի որ ապացուցվեց, որ հելիկոբակտերը գաստրիտների և խոցի առաջացման պատճառն է հանդիսանում, և այդ գաստրիտների և խոցը կարող ենք բուժել անտիբիոտիկներով, անտիբակտերիալ պրեպարատներով։ Իսկ ինչու է գաստրիտը կամ խոցը վարակիչ։ Վարակիչ է, քանի որ այն փոխանցվում է կենցաղ կոնտակտային ճանապարհով, կեղտոտ ձեռքերի միջոցով, երկրորդը այն կարող է փոխանցվել համբյուրի միջոցով։ Այդ պատճառով շատ հաճախ հենց հելիկոբակտերի կրությունը երեխաների մոտ անգամ փոքր տարիքից էլ հենց սկսվում է, և մայրը երեխային կերակրում է իր օգտագործած կտալով, եթե մայրը ունի հելիկոբակտեր, ուստի այն կարող է փոխանցվել նաև երեխային։ Եվ երրորդ ճանապարհը հանդիսանում է յաթրոգեն ուղին, որը անցնում է արդեն զոնդերի էնդոսկոպիկ գործիքների միջոցով։ Երկրագնդի բնակչության 60%-ը ունի այս հարուցիչը, սակայն իհարկե ոչ բոլորի մոտ այն զարգանում։ Հիվանդության զարգացման համար բացի վարակի գործոնից պետք է լինեն նաև նախատրամադրող ֆակտորները, որոնք են դրանք։ Առաջին տեղը իհարկե գրավում է ժառանգականությունը։ Այս դեպքում ժառանգվում է ոչ թե հիվանդությունը, այլ հակվածությունը նրա հանդեպ։ Երկրորդ տեղում գրավում է իհարկե ալիմենտար ֆակտոր, այսինքն սննդի գործոնը։ Մեր կյանքի ռիթմի հետ կապված օգտագործում ենք մեծ քանակությամբ արագ ուտեստներ, օգտագործվում է ֆաստֆուդեր, օգտագործվում է անորակ սնունդ, որը իհարկե համարվում է նախատրամադրող ֆակտորը։ Հաջորդ ֆակտորը դա դեղորայքային ֆակտորն է։ Եթե օգտագործում են ասպիրին պարունակող դեղանյութեր, հակաբորբոքային պրեպարատներ, որոնք նույնպես ազդում են ստամոքսի լոծաթաղանթի վրա։ Հաջորդ ֆակտորը համարվում է ծխախոտը և ալկոհոլը։ Ռիսկի գործոնների մեջ են մտնում իհարկե արական սեռը, քանի որ նրանք ավելի շատ ունեն վնասակար սովորույթներ, և առաջին արյան խումբ ունեցողները նույնպես հակված են այս հիվանդությունները ունենալու։ Այսպիսով, եթե ավելի պարզ բացատրեմ, կարելի ասել, որ գաստրիտով և խոցով կարելի է վարակվել, ինչպես վարակվում են գրիպով։ Գաստրիտը և խոցը բուժվում է համապատասխան մասնագետների կողմից ըստ ուղեցույցի համաձայն, բացի այդ,
պետք է բուժման ընթացքում պահպանեք համապատասխան սննդակարգ և կարելի օգտագործել ժողովրդական բժշկության կողմից առաջադրվող բաղադրատոմսերը։ Ձեր սննդակարգում անպայման օգտագործեք կուսայուղեր. Չիչխանի յուղը, զեյթունի յուղը, արևածաղկի յուղը, սրանք բոլորը համարվում են ստամոքսի լորձաթաղանթը պատող միջոցներ, ունեն լորձաթաղանթը վերականգնող հատկություն և հատկապես կտավատի յուղ, եթե դուք օգտագործեք առավոտյան 1 թեյ գտալից, այն նաև համարվում է անտիօքսիդանտ։ Բուժման ընթացքում կարելի օգտագործել թարմ կարտոֆիլի հյութը, որը պետք է օգտագործել առավոտյան 1/3 բաժակից։ Բուժման տևողությունը 3 ամիս է։ Օգտակար է խատուտիկի արմատներից պատրաստված թուրմը։ Վերցնում ենք 2 ճաշի գտալ խատուտիկի արմատներ, վրան լցնում ենք 1 բաժակ սառը ջուր, թրմում ենք 8 ժամ և օգտագործում ենք 1/4 բաժակից օրը 3 անգամ ուտելուց առաջ։ Բացի այդ, խոցի բուժման ժամանակ օգտակար են շիլաները և կարող եք օգտագործել հնդկաձավարից պատրաստված թուրմը, որը պետք է ընդունել ամեն օր առավոտյան անոթին։ Առիթից ելնելով կուզենայի հիշեցնել, որ իմ ավերժական կենտրոնում գործում են բազմաթիվ ակցիաներ և հետազոտությունները կատարվում են շատ մատչելի տարբերակով։ Կատարվում է երեխաների մոտ ճիճվակրության ստուգում 4-ից 14 տարեկան երեխաների մոտ համակարգչային մեթոդով, կատարվում է լյարդի վանաձև եղծի անվճար հետազոտություն և բոլոր մասնակիցների առաջնակի կոնսուլտացիան կատարվում է անվճար։ Բացի այդ, բոլոր գործիքային հետազոտությունները կատարվում են շատ մատչելի տարբերակով։ Հետազոտվեք և եղեք առողջ։ Այսօր կխոսենք վիսկի կոչվող ալկոհոլայինի մասին, ասում են, որ որոշ դեպքերում և քիչ քանակությամբ այն օգտակար է։ Վիսկին դարերի պատմություն ունի, այն ստանում են գարու, ծորենի, եգիպտասորենի հատիկներից, որը պատրաստվում է հատուկ կաղնե տակառներում։ Սպիրտի քանակությունը այս ըմպելիքում հասնում է 40-ից 50%, բայց կան այնպիսինները, որոնցում սպիրտի պարունակությունը հասնում է անգամ 60%։ Վիսկին շաքար շատ քիչ է պարունակում, կարելի է ասել այն կամ բացակայում է, կամ պարունակում է շատ քիչ քանակությամբ։ Հիմնականում այս ըմպելիքի արտադրությամբ զբաղվում է Իռլանդիան և Շոտլանդիան։ Այս պետությունները մշտապես վիճաբանության մեջ են, թե որտեղ է առաջին անգամ արտադրվել վիսկին։ Կա գրառում այն մասին, որ այն առաջին անգամ հայտնի է եղել մարդկությանը 1494 թվականին։ Հնում վիսկին պատրաստում էին մենաստաններում որպես բուժիչ ըմպելիք, միայն 15-րդ դարաշրջանում մարդիկ իմացան, թե ինչպես է այն պատրաստվում, իսկ 16-րդ դարաշրջանում այն արդեն մեծ պահանջարկ ուներ մի շարք երկրներում։ Վիսկի համային հատկանիշները պայմանավորված են մի շարք հանգամանքներով։ Դա կարող է պայմանավորված լինել ջրով, ֆիլտրացման եղանակով, պահպանման ժամկետով ու անգամ պահպանման տակառով։ Անցնենք օգտակար հատկանիշներին, բացահայտենք, միթե օգտակար է առողջությանը վիսկին։ Մասնագետներն ասում են, որ չափավոր օգտագործման դեպքում այն օգտակար կարը, քանի որ հնում հենց այս նպատակով է այն կիրառվել։ Թույլատրելի քանակը օրական 30 գրամն է։ Եթե օգտվեք վիսկից, այս քանակությամբ պապա ինֆարկտի հավանականությունը կնեղվի։ Իզուր չէ, որ Շոտլանդիայում այն ավելացնում են թեյի, սուրճի կամ այլ հյութերի մեջ։ Այս ըմպելիքը հակաօքսիդացնող ու հակաբորբոքային հատկություն ունի։ Օրինակ, շնչողիների հետ կապված խնդիրների դեպքում վիսկին կարող է օգնության գալ, եթե մի փոքր քանակությամբ խմեք այն։ Կա նաև բաղադրատոմս, որն օգնում է շնչողիների բորբոքման ժամանակ։ Այն պատրաստելու համար հարկավոր է ալթեի բուսատեսակի 20 գրամը լցնել 500 մլլ վիսկիի մեջ ու այն մութ վայրում դնել 10 օրով։ 10 օր անց օգտվեք այս թուրմից օրական 3 անգամ 10-ից 15 կաթիլի չափով։ Իսկ այժմ մեկ այլ բաղադրատոմս, որը ունի միզամուխ հատկություն։ Այս բաղադրատոմսն ունի միզամուխ հատկություն, այն նաև տոնուս է հաղորդում։ Թուրմը պատրաստվում է լյուբիստոկ բուսատեսակի արմատներից։ Հարկավոր է 100 գրամ լյուբիստոկի արմատները լցնել 300 մլլ վիսկիի մեջ ու 15 օրային մութ վայրում դնել։ Օգտագործում ենք թուրմը ամեն օր սնվելուց առաջ 1 ճաշի գթալի չափով։ Վիսկին օգնության կգա անգամ անոթային խնդիրների ժամանակ։ Բաղադրության համար անհրաժեշտ է 100 գրամ կանաչ հունական ընկույզը հենց կեղևով մանրացնել, վրան 500 մլլ վիսկի ավելացնել ու 14 սոր ապակյա մուկ տարայում այն պահել արևոտ վայրում։ Այս թուրմն ամեն օր թափահարել է պետք, իսկ 14 օր անց այն կարող եք օգտագործել օրական 3 անգամ սնվելուց առաջ 1 ճաշի գթալի չափով։
Այս միջոցը կանխում է նաև անոթային խնդիրները, իսկ ահա բրոնխային հիվանդության կամ ականջներում աղմուկի դեպքում այն կարող է երկու ճաշի գթալի չափով ավելացնել մեղրով թեյի մեջ։ Չնայած վիսկի օգտակարությանը, բոլոր օգուտները հոդս են ծնդում, եթե այն մենք չարաշահում ենք։ Նման դեպքում առաջանում են բազում խնդիրներ կապված լյարդի երիկամների հետ։ Ին խոսքով կարելի է ասել, որ վիսկի օգտակարությունն ու վնասները ձեր ձեռքերում են։ Հիշեք թույլատրելի քանակության մասին, քանի որ միայն այս դեպքում կարելի է հասնել դրական արդյունքի։ Իսկ այժմ կառաջարկենք ձեզ դիետա, որը նախատեսված է հատուկ ցուրտ օրերի համար։ Շտապեք այն գրի առնել։ Հաճախ մարդիկ ցուրտ օրերին գիրանում են, որը կարծես օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է, քանի որ ամեն մի գոյացող ճարպի միջոցով օրգանիզմը պաշտպանվում է ցրտից։ Իսկ ինչ է պետք անել նման դեպքում, ինչպես է պետք ազատվել ավելորդ քաշից, բայց չհիվանդանալ։ Իհարկե մասնագետները խորհուրդ չեն տալիս քաղցած մնալ հատկապես ցուրտ օրերին, ինչը վնասակար է առողջությանը, բայց փոխարենը կարելի է պահպանել կազմվածքը նվազեցնելով ու քչացնելով ընդունվող մթերքի քանակությունը։ Աշխատեք սնվել ապուրներով, քանի որ դրանք կհագեցնեն քաղցը, կտան վիտամինների անհրաժեշտ քանակություն ու չեն թողնի որպես դուք գիրանեք։ Մի խոսքով կկրճատեք կալորիաների քանակությունը։ Խորհուրդ է տրվում օգտվել շոգեխաշած մթերքներից կամ եփել դրանք։ Իսկ այժմ անդրադառնանք սննդակարգին։ Նախաճաշին սնվեք ձվածեղով, թթու կաղամբի ծաղցանով, ամպեկ կաթով սուրճ։ Հաջորդ նախաճաշին սնվեք 150 գրամ վենեգրերով, 150 գրամ շոգեխաշած գազարով ու մի կտոր հացով։ Կեսօրին օգտվեք 2 հատ ջրոցում պատրաստված խնձորից, որի մեջ կարող եք մեղր ավելացնել։ Ճաշին ձուկ պատրաստեք, իսկ որպես խավար լավ տարբերակ է եփած կարտոֆիլը։ Եզրափակեք օրը 1 բաժակ կաթով կամ մածունով։ Սա բալանսավորված սննդակարգ է, որը կտա վիտամինների անհրաժեշտ քանակություն ու քաղցած չի թողնի։ Ցուրտ օրերի համար սա հիանալի սննդակարգ է, այն կլրացնի վիտամինների պաշարը և չի թողնի, որպեսզի դուք գիրանաք։ Շատերը արդեն հասկացել են, որ ամեն օր կարելի է նախաճաշին վարսակի շիլայով սնվել, իսկ ինչպես կարելի է այն առավել օգտակար դարձնել։ Վարսակի շիլան հիանալի տարբերակ է օրը սկսելու համար։ Այն վնասակար նյութեր չի պարունակում, օգտակար է աղեստամոքսային համակարգին ու խորուրդ է տրվում ցանկացած մարդու, քանի որ այն բուսաբջջանք է պարունակում, երկար ժամանակով հագեցնում քաղցը։ Հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ այս մթերքն ունակ է կանխելու հաստաղու քաղցկեղը 20%։ Վարսակը հիանալի տարբերակ է նաև այն մարդկանց համար, ովքեր սիրտանոթային խնդիրներ ունեն։ Շատերն արդեն ներառել են այն իրենց սննդակարգում, սակայն մասնագետներն ասում են, որ այս ուտեստը կարելի է էլ ավելի օգտակար դարձնել։ Պարզապես հիանալի տարբերակ է վարսակի շիլային մի քանի հատիկ ծիրանաչիր ավելացնելը, այն առավել օգտակար կդառնա, իսկ վիտամին A-ի ու E-ի քանակը կկրկնապատկվի։ Սա նշանակում է, որ հաճախ սնվելով նման ուտեստով չեն առաջանա ատամների, եղունգների, մաշկի ու մազերի հետ կապված խնդիրներ։ Ահա այն պատճառները, որոնք իմանալով պետք է վարսակը սննդակարգում ներառեք ու առողջ ապրեք։ Ավարտենք հաղորդումը մարմնամարզական էջով, մեր վարժությունները հեշտ են, ուստի ցանկալի է, որպեսզի դուք ևս մարզվեք ամեն օր։ Սա բավականին բարդ վարժություն է, կատարեք միայն այն ժամանակ, երբ բավականաչափ մարզվել եք։ Այն կօգնի ունենալ գեղեցիկ կեցվածք ու կնպաստի ոտքերի մկանների ակտիվացմանը։ Կանգնած դիրքում հենվում ենք մեկ ոտքի վրա, ձեռքերը դնում գլխահետևում ու բարձրացնում ազատ ոտքը։ Կատարեք 10-15 անգամ, ընդմիջեք ու կրկին կատարեք։ Հաղորդմանը սպասարկում է M. Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։
Այսօրվա համար այսքանը, մաղթում եմ ձեզ հաճելի օր, բարձր տրամադրություն, պահպանեք առողջությունը, իսկ մեզ կարող եք փնտրել յուրաքանչյուր երկու շաբթի ծուրփաթ, իհարկե ATV-ի եթերում, կհանդիպենք.